Բարեցես։ Այսօրվա մեր բանախոսությունը բաղկացած կլինի երկու մասից։ Անշուշտ, ես չեմ ուզում մանրամասն անդրադառնալ գենդեր եւ պատրիարքալությունը, ավելի շուտ առաջին մասը կլինի, որպեսզի մեր լսարանը ծանոթանա սահմանումներին անհրաժեշտ։ Մյուս մասը արդեն մենք խոսենք կին արվեստագետների մասին, որովհետեւ կարծես թե նույնիսկ արվեստի ասպարեզում գոյություն ունի անհավասարություն, այսպես ասենք, սեռերի կամ գենդերի միջև, եւ նախավարած իհարկե այդ տարօրինակ բառը, որ վերջին 1-2 տասնամյակում հայտնվել է գենդեր բառը, այդ բառը արևմուտքում հայտնվել է 60-ական թվականներին։ Ինչու հենց 60-ական թվականները, որտեղ 60-ական թվականների արևմտյան հասարակությունները խորը տրանսֆորմացիա ենթարկվեցին։ Իսկ սոցիոլոգիան հասարակական գիտությունները ոչ միայն նկարագրում են հասարակությունը, այլ նաև այդ նկարագրությունը օգնում է նաև որ հասարակությունը տեսնում է իր խնդիրները եւ փոխում է։ Ուրեմն ինչ բանն է գենդեր, օրինակ ասենք վերցնենք դպրոցում, կա ուսուցիչ եւ աշակերտ, կարելի է ասել, որ ուսուցիչը խաղում է իր դերը, չէ՞, ինչ որ դեր է խաղում, իրեն պահում է ուսուցիչի նման, աշակերտն իրեն պահում է աշակերտի նման, նույնը կարելի է ասել նաեւ սոցիալական մյուս դերերի մասին, այսինքն երբ որ մարդը, ինչպես ասենք, հայրը դա սոցիալական դերը, մայրը սոցիալական դերը, չգիտեմ, կարելի ասել ընկերներ սոցիալական մի որոշակի դերը, եւ ինքը ենթադրում է որոշակի վարքագիծ։ Եվ կարելի է ասել այդ սոցիալական դերերի մեջ ամենակարևորներից մեկը դա գենդերային դերերն են։ Այսինքն կան տղամարդիկ եւ գոյություն ունի որոշակի պատկերացում, թե ինչպեսի պետք է լինի, ասենք, տղամարդու կամ կնոջ վարքագիծը, ինչպեսի, չգիտեմ, ինչպես իրան պետք է վարվի, ուրեմն իհարկե, ոնց են ասում, մարդիկ ծնվում են արական կամ էգական սեռից, սակայն երեխան սովորում է լինել աղջիկ կամ տղա, դաստիարակության հասարակության պահանջներ եւ շրջապատող մարդկանց ազդեցության արդյունքում։ Օրինակ, ասենք, իհարկե կան ամեն մարդ ունի որոշակի կենսաբանական հատկանիշներ, օրինակ, ասենք, կանայք կարող են նորացնել կերակրել կրծքով, տղամարդիկ ոչ։ Դա իհարկե կենսաբանական օրինակություն է։ Գենդերային նյութագրերի օրինակներ։ Օրինակ, գենդերային նյութագրերը ձևավորում են կարծրատիպերի հիման վրա։ Օրինակ, ասում են, որ տղաները ավելի հաճախ են ֆուտբոլ խաղում, աղջիկները ավելի շատ պարել են սիրում, կամ կանայք աղջիկները սիրում են զբաղվել տան գործերով, իսկ տղամարդիկ եւ տղաները կներես սպորտանում են դրսում։ Եվ այլն, գոյություն են այդ առումով եւ պետք է մի շատ կարևոր հանգամանք հաշվի առնեք։ Ինչից է երևում, որ օրինակ ասենք տղայի կամ աղջկա վարքը սոցիալական է, որովհետեւ չկա տղա կամ աղջիկ, ոչ գենդերային իմաց, ոչ սեռական։ Մենք կարող ենք խոսել, որ հայ տղան այսպես պետք է վարվի, չէ՞, հայ աղջիկը այսպես պետք է վարվի։ Այսինքն ամեն մի մշակույթ ունի իր բնութագրերը եւ դերերը։ Գենդերային դերերը կախված են պատմական մշակութային սովորություններից, ավանդություններից, նաեւ սոցիալական եւ տնտեսական մակարդակից։ Գոյություն ունեն իհարկե գենդերային դերերը ամրապնդելու համար գենդերային կարծրատիպեր, օրինակ ասենք, արտահայտվում է մեդիաների միջոցով, այսինքն կինոնկարները կամ, չգիտեմ, լրագրողները մեզ փոխանցում են այդ կարծրատիպերը իրենց հաղորդումների շնորհիվ եւ այլն։ Այժմ մենք կանցնենք այնպիսի հասկացողության գտնենք արդեն սահմանում, որը հայրիշխանություն, պատրաստական իշխանություն։ Ամենահեղինակավոր ուրեմն
իմ կարծիքով բանը սահմանումը տվել է Գորան Տերգորնը աշխատություն ունի դասական հայրենիքություն։ Ուրեմն դասական հայրենիքության կարգում ուրեմն կազմակերպիչ կառուցվածքը տարիքային եւ սեռային հիերարխիա։ Այսինքն ավակներին հարկավոր է հարգել, օրինակ։ Ուրեմն ավակ տղամարդու հոր անվերապահ իշխանություն, սա կարևոր սկզբունքն է։ Երկրորդ, նորից ուրեմն ամուսնության կնքման վրա ծնողների որոշիչ ազդեցություն, այսինքն կամ ծնողներն են ընտրում, կամ ծնողները հավանությունը որոշիչ դեր ունի։ Ամուսնու գերակայությունը կնոջ վրա եւ դստեր երկրորդական կարգավիճակը որդու համեմատ։ Ուրեմն այդ երեք չափանիշները ինքը համարվում է որոշիչ եւ ըստ դրանց արդեն որոշում է հասարակությունը որքանով է պատրիարխալ։ Ուրեմն երեք առումով ինքը առանձնացնում է, որ ժամանակակից աշխարհում գոյություն ունի ուրեմն գենդերային կարգի հետ պատրիարխատ, ուրեմն նեոպատրիարխատ եւ միջանկյալ տիպ։ Ինչու այս նկատեցիք, որ պատրիարխալություն որպես այդպեսին չի շատանում, ինչու։ Որտեղ ինքը բնութագրականն է ավանդական հասարակություններ, այսինքն այն հասարակությունները, որոնք ապրում են ագրարային կառուցվածքում։ 17-րդ դարի ամբողջ աշխարհում տեղի ունեցել արդյունաբերական հեղափոխություն, իսկ հետո նաև գլոբալացում։ Ուրեմն չի կարելի ասել, որ օրինակ ասենք Իրանը կամ Ալժիրը պատրիարխալ երկրներ են։ Կարելի է ասել, որ այնտեղ իշխող համակարգը նեոպատրիարխալ ռեժիմը։ Նույնը մենք կարող ենք ասել, ասենք, երբ որ մենք խոսում ենք հայրիշխանության մասին Հայաստանի օրինակով, մենք տեսնում ենք, որտեղ անցյալ անգամ նշեցինք, թե ինչպես ասենք գոյատևումը, երբ որ գոյատևման պայմանները վատանում են, հասարակությունը սկսում է վերապատրիարխանալ, այսինքն այդ կոստությունը աճում է։ Իհարկե ասենք թե ասելով հետ պատրիարխատ, պոստպատրիարխատ, մենք հիմնականում նկատում ունենք արևմտյան երկրները։ Ուրեմն, ինչ է նշանակում հետ պատրիարխալություն։ Կանայք ունենք ինքնավարություն, քվեարկելու իրավունք եւ կարող են ընդունել անկախ որոշումներ։ Ուրեմն տնտեսապես եւ իշխանության տեսակետից համեմատաբար անկախ են իրենց ծնողներից եւ ամուսիններից։ Ուրեմն տանիքում իշխում է հիմնականում հավասարություն։ Կանայք ունեն հանրային իշխանություն, չնայած ակնհայտ։ Եթե մենք նայենք Հայաստանին, ապա պետք է նկատենք, որ այս բոլոր պայմանները միայն մասնակի են բավարարում։ Նեոպատրիարխալ հասարակությունները հիմնականում իսլամի երկրներն են, Հնդկաստանը, Չինաստանը, այդ երկրներում կանայք զրկված են ինքնավարությունից եւ հանրային դաշտ գործելու հնարավորությունից։ Ուրեմն իրանք չի շնորհակալ ընդհանրապես իշխանություն ունեն։ Իրանք կարող են օգտագործել թաքնված լծակներ կամ մանիպուլատիվ լծակներ։ Ուրեմն Հայաստանը այս առումով համարվում է միջանկյալ ուրեմն հասարակություն, այսինքն ոչ նեոպատրիարխալ, ոչ պոստպատրիարխալ։ Ինքը 153 երկրների ցուցակում գրավում է 98 տեղը եւ այս առումով ինքը կարելի ասել մոտիկա անցումային տիպը, բայց ավելի մոտիկա նեոպատրիարխալ հասարակությունն է։ Եվ այստեղ հարց առաջանում, մենք բոլորս շատ ենք լսում, որ ինչքան վատ բան է պատրիարխալությունը, թե ինչքան օրինակ ասենք անարդար անհավասար վիճակի մեջ է գտնվում կինը։ Բայց տարօրինակ ուրիշ բան հանդիսանում, որ այնուամենայնիվ կանանց մեծամասնությունը, չէ, Հայաստանում օրինակ, պաշտպանում է պատրիարխալ սկզբունքները, ինչու։ Եվ ուրեմն կա այսպիսի մի հետազոտող ամերիկյան հետազոտող Դենիս Կանդիոտի։ Դենիսը բայց ինքը ծագումով թուրք է եւ իհարկե ասենք թե իր հետազոտությունները անցկացրել են տեսակի Միջին Ասիայում, Թուրքիայում կամ ուրիշ մեծ մոտիկ երկրներում, ես չգիտեմ Հայաստանում անցկացրել է թե չէ, համոզված եմ որ ադրբեջանը մարդ է։ Ուրեմն պատրիարխալ գործարքը ուրեմն դա երբ որ
գենդերային խմբերի միջև գերակայություն ենթակայությունը ձեռնտու է երկու կողմին։ Քանի որ օրինակ ասենք որ ենթարկված է, ասենք ինքը իր համար ռեսուրսներ ավելի մատչելի են դառնում։ Ուրեմն պատրիարքալ գործարքը ընդունում է, որ տղամարդիկ ուրեմն պատասխանատու են համայնքի կյանքը կազմակերպելու համար։ Ուրեմն մենք կապեցինք, չէ՞, պատրիարքալությունը գոյատևման հետ։ Ուրեմն այդ տեսակի բաներում, հասարակություններում կանայք օգտագործում են պատրիարքալ գործարքը, որպեսզի առավելագույն հասցնեն իրենց անվտանգությունը եւ օպտիմալացնել կյանքի հնարավորությունները։ Այո։ Ուրեմն իրենք ռեսուրս ունեն եւ այդ առումով օրինակ մայրական եւ ընտանեկան ազդեցությունը, որ իրենք ունեն իրենց որդիների եւ ամուսինների վրա։ Նու երևի գիտեք Հայաստանի նման պատրիարքալ երկրում ինչքան կարեւոր են մայրիկին նվիրված բանաստեղծությունները։ Չէ՞, Իսահակյան, Շիրազ, այսինքն Իսահակյան եւ Շիրազը որտեղից են։ Գյումրից, այսինքն Հայաստանի ամենապատրիարքալ քաղաքներից մեկը։ Այս առումով պատրիարքալ գործարքը բան չի, ինքը անշարժ չի, այսինքն անընդհատ կարելի է գործարքի պայմանները փոփոխել։ Օրինակ, ասենք մի պատրիարքալ գործարքի խորհրդային միությունում, խորհրդային Հայաստանում, հիմա այս կապիտալիզմի ժամանակ ուզած ասենք այդ գործարքը պետք է փոփոխվի։ Ուրեմն գենդերային ստերեոտիպներ, ինչպես ասեցինք, մի քանի հատ բան է, հատկապես դա բան արտահայտվում է, օրինակ ասենք հայկական ժողովրդական ասացվածքներում, աղջկա լավ լինելը հարց դառնալուց Երևան, տղամարդը դրսի պատն է, կինը ներսի, կա ուրիշ տարբերակ էլ, աղջիկ դրսի ապրանքը, տղան ներսի ապրանք, ապրանք բան ընդհանրապես ապրել բարուց ասարնում, այսինքն այն բոլոր միջոցները, որոնք պետք են մարդուն, ապրանքը աղջիկն ու տղան, ապրանքը կողն ու ոչխարը, որ բոլորն ապրելու համար է, ապրանք բարը շատ հետարքի բարը, եւ ինչի համար ասեմ, թե ինքը դրսի ապրանք է, որտեղ աղջիկը վրա այդքան ջանք ես թափում, կնես մեծացնում ես, կերակրում ես, հետո կներ գալիս տանում են ուրիշի տուն։ Իսկ տղայի կներես աշխատանքը, կարծես թե մնում է տան մեջ, կոպիտ ասեմ։ Տրամը երկար, խելիք կարճ, կամ կնոջ արցունքը աչքի ծերին է, ժամանակակից ստերեոտիպներ, ով կարող է ասել է, բանն է, օրինակ ասենք աղջիկները ավտոկը շատ չգիտեն, եթե Եվ այլն։ Հիմա փոխվեց է դե արդեն բոլոր աղջիկները ավտոբուսում են։ Հա, բայց օրինակ ասենք ես հիշում եմ, որ Արևիկ ոնց էր պատմում մեր արվեստագետ ընկերներին, թե որ տղամարդիկ իրան տեսնում են խելքի վրա, ինչի են մտածում։ Լավ։ Ուրեմն եթե մենք նայենք ասենք Հայաստանի ցուցանիշներին, պետք է ասենք, որ ասենք իդեալական ձևով հայ կանանց միայն 1%-ն է, որ հզորացված է սոցիալ-տնտեսական կրթական բոլոր գործոններում, քաղաքական այդ թվում։ Այսինքն ինքը օրինակ ասենք կարող է իշխանական պաշտոններ զբաղեցնել։ Ինչու է անհավասարությունը պահպանվում։ Մենք արդեն ասել ենք բանիկով, որովհետև ընդհանրապես այդ հիմնական շահառում, եթե կա անհավասարություն, շահում է համայնքը եւ ընտանիքը իհարկե, այո։ Ուրեմն Հայաստանում համարում է, որ որոշումների կայացումը եւ ակտերների նկատմամբ վերահսկողությունը ցածր է։ Այսինքն, տան հարցը չի կարող կներես իր ոնց ուզեն հենց փողը ծախսի։ Կոպիտ ասած։ Ուրեմն հարցված կանանց միայն 1/4-ն նշել, որ կարող է ազդել, ցանցմտարի կատարությունը, որոշում 1/4-ն նշել, որ կարող է ազդել որոշումների կայացման վրա, եւ միայն 1/3-ը կարող է վերահսկել ընտանիքի տնտեսական ակտիվները։ Ուրեմն հարցված կանանց 81% հնարավորություն ունի տնօրինելու անձնական ժամանակը, որտեղ զբաղված է երեխաների դաստիարակությամբ, ոնց են ասում, լվացք անելով, չգիտեմ, ճաշ ծակելով եւ այլն։ Տեղաշարժի ազատությունը համեմատաբար բարձր է, բայց կանանց միայն 20%-ն է ապրում
հարաբերական ազատ գենդերային նորմատիվ միջավայրում։ Բայց կանանց մեծ մասը ունի չափավոր ինքնագնահատական եւ լավ հոգեբանական ինքնազգացողություն։ Այսինքն չնայած այդ պատրիարքալ ուժեղ ճնշման, բայց հոգեկան առողջության տեսակետից համարվում է, որ լավ վիճակում են, ուրեմն հայ կանանց միայն 4% կարող է օգտվել իրենց քաղաքացիական իրավունքներից, բայց 37% կարող են օգտվել իրավաբանական օգնությունից։ Հարցված կանանց 16% ենթարկվում է տարատեսակ բռնությունների։ Կանանց 37% անվերապահ ընդունում է պատրիարքալ առարկների, որպես մեր ազգային եւ հասարակական։ Կներես, 37% ընդունում է, որ ամուսին իրավունք ունի իրենց ծեծելու, 48% համարում է, որ պատրիարքալ մեր ազգային ավանդությունները շատ ճիշտ են, այդպես պետք է անհավասար վիճակը պետք է պահպանվի։ Եվ այստեղ իհարկե կարևոր է հասկանալ, թե իսկ ինչ կարելի է անել, որպեսզի այս դրությունը բարելավի։ Ուրեմն հիմնական ռեսուրս 90% պայմանավորված դա կրթությունն է, այսինքն եթե կինը ունի բարձրավեր կրթություն, ուրեմն նշանակում է ինքը կապել շատ քիչ ազատ գենդերային միջավայր։ Գենդերային անհավասարությունը նաև մեծ ազդեցություն է թողնում նաև երեխաների վրա։ Պետք է ասենք, որ ոնց որ կանայք են միայն 1%-ով, ոնց են ասում, լիարժեք չէ, այդպես երեխաների մոտ էլ է 1% ընդամենը, ուրեմն երեխաների միայն 9%-ն է ֆունկցիոնալ, ուրեմն գրագետ։ Այսինքն կմալով չի խոսում, կներեք թվաբանություն հասկանում է, եւ այլ գրել կարդալ նորմալ կարողանում է։ 9% ընդամենը։ Մի քանի տոկոսն է բարձր, որ բանն են, ընդհանրապես գրել կարդալ չգիտեն երեխաների, թողոքսվի, այդ տոկոսը, անգրագետ երեխաների տոկոսը, խորհրդային միությունից հետո անդրադառնում է, որտեղ սոցիալական ծառայությունները թույլ են հիմա աշխատում, այդպես ասենք, ուրեմն երեխաների 43%-ը ենթարկվում է բռնության եւ շահագործման։ Դուրնիշն է հետաքրքիր, հատկապես երեխաներին ասում են, որ հիմնականում տանը իրենց տեսնում է ոչ թե հայրը, այլ մայրը։ Որտեղ նույնիսկ այդ բաները տվյալները որտեղից է։ World Vision-ի 2021 թվականի վերլուծությունից։ 21 թվականի։ Երեխաների 2%-ը թերացվում է։ 42%-ը ապրում են աղքատության մեջ, իսկ 5%-ը երեխաների ծայրահեղ աղքատության։ Ուրեմն դա այս առումով դա կա պրոբլեմ երեխաների համար, այն ամենարի ոչ թե կրթությունն է կամ թերասանումը, այլ ասենք բժշկական, չգիտեմ, օգնության դժվարությունն է, որ աղքատ ընտանիքները կներես դժվարացած են բժշկական օգնություն ստանալուց։ Հիմա բայց չնայած դրան դուք գիտեք մեկ հայերս ինչ տոկուն ժողովուրդ են, ինքնահարգանքը, մտավոր եւ հոգեվոր բարեկեցությունը, դիմասկունությունը կարծիքանը սնվում է երեխայի բարեկեցությունը, մտավոր եւ հոգեվոր սոցիալական ոլորտում։ Երեխաների մեծամասնությունը չափավոր ինքնագնահատական, բարձր դիմասկունություն, որը կներես, իսկ պետք է կներես այդ ծանր տնտեսական վիճակից ինչ որ բաներ ունենալու, հատկապես իրենց խնամակալների հետ հարաբերություն, այսինքն իրանք ոնց են ասում, եւ ուսուցիչների նկատի ունենք եւ ծնողների հետ։ Հայ երեխաները ցուցաբերում են կարեկցանքի բարձր մակարդակ եւ ոգեվոր ուժ։ Իսկ Նարինե Աբգարյանը, ուրեմն գրող է Բերդ քաղաքից, որը գրել է երեխաների մասին պատմվածքներ եւ իսկում որ իր մանկական ստեղծագործությունների հաջողությունը պայմանավորված է հենց հայկական երեխաների այդ որ ասում եմ կարեկցանքի բարձր մակարդակով եւ ոգեվոր ուժ։ Եթե չեմ Մոսկվայում է, չէ՞ կապանը։ Ինքը Մոսկվայում ապրում է։ Մրցանակ ով է տվել ինքը։ Там Բրիտանիան էլ մրցանակ տվել, Ճապոնիան էլ մրցանակ։ Վերջ ինքը մի քանի մրցանակներ է ստացել, մի քանի անգամ իր գրքերը ճանաչել են տարվա լավագույն գիրք։ Հա, տարվա լավագույն գիրք մասին։ Բայց իմ կարծիքով նաև հետազոտությունը պարզեց, որ երեխաների 11%-ը ունի դեպրեսիայի հավանական կամ բացահայտ նշաններ։
11% պատմական առումով, ապա մենք տեսնում ենք, որ այսպես կոչված Արևելյան Հայաստանը եւ Թիֆլիսը այդ թվում շատ պատրիարքալ են եղել նույնիսկ ռուսական տարիներին, եւ պետք է ասեմ, որ այդ առումով ասենք կրնակ շատ հասարակական կյանքի շատ պասիվ էին մասնակցում։ Ինչի տարբերություն նույն պոլիսի Իստանբուլի, որտեղ հայկանը բավականին ակտիվ էին։ Օրինակ ասենք այդտեղ 1870 թվականից հրատարակում էր Ծավիլ կանանց թերթը, կանանց խնդիրների մասին։ Այստեղ վերել եմ Խաչատուր Աբովյանը։ Ինչ լա ռոմանտիկ սիրո գյուտը, որտեղ ռոմանտիկ սերը շատ բարձրացնում են աղջիկների բանն, էլի ոնց են ասում ինքնագնահատականը եւ նաեւ սկսում են ավելի բարձր գնահատել աղջիկներին եւ կանայք։ Լազարոս Աղայանն ասենք շատ ստեղծագործություններ նվիրել է հենց կանանց։ Նրանք երկու քույր են։ Եվ ես որ իրան հարցնում եմ թե ինչու է այդքան շատ գրում, կնոջ անունից իմիջիայով։ Դե ասում ես միայն տղամարդ եմ, ես նաեւ կին եմ։ Կամ ասենք ռապի, ասենք այդ ստեղծագործությունները, իսկական սերը տառապանք է։ Մարզասիրական սկզբունքը։ Թումանյան կներեք իր անուշ կամ թմկաբերդի առումը, մունք համարողին հոգեկան ուժի տեսակետից ավելի բարձրական տղամարդը։ Գենդերից մենք վերջացնենք եւ այժմ կարող ենք բավարար գիտելիքներ ունենք, որպեսզի կարողանանք հասկանալ, գնահատել եւ արժևորել կնոջ ստեղծագործություններ։ Հա։ Նախ առաջ կին արվեստագետներ վերածննդից մի ժամանակակից արվեստ։ Օրինակ ասենք եթե մենք մեզ հարց տանք, ինչու օրինակ նույնիսկ Արևմտյան Եվրոպայում քիչ են կին արվեստագետներ, կան շատ ակնառու արվեստագետներ, բայց հանճարներ կին արվեստագետների մեջ չկա։ Եվ այստեղ պետք է հասկանանք, օրինակ ասենք թվում է թե արվեստ է, չէ՞։ Եվ այստեղ պետք է գոնե հարաբերական բան լիներ, հավասարություն լիներ, բայց արվեստի մեջ տեսնում եք խորը այդ սոցիալական անհավասարության արտահայտությունը, ինչի համար կանայք քիչ են արվեստում, դա այդքան էլ հասարակ պարկ չի։ Հարցն այն է, որ միջնադարում ինչու համար նկարիչների մեծամասնությունը, միջնադար ոչ թե վերածննդի, բացառապես ասենք տղամարդիկ էին ինչու, որտեղ իրանք ուրեմն վանքի սպասավորներ են, որոնք նկարում են կրոնական թեմաներով, ոնց որ քահանան չի կարող լինել կին, այնպես էլ սրբապատկերներ նկարողը չի կարող լինել կին։ Այստեղից ասենք արդեն կրոնի պատճառով, չէ՞, որտեղ կրոնը շատ կարևոր դեր է կատարում գենդերային դերերում կամ գենդերային համասարության մեջ, այստեղից առաջացավ այն բան, որ երկար ժամանակ ասենք կանայք չէին բանում։ Եվ այդ կրոնական պատճառներով հավանաբար, օրինակ ասենք թույլ չէին տալիս այցելել գեղարվեստական դպրոցներ։ Եթե արվեստ են սովորում, ապա կներեք իրենց սովորեցնում են իրենց ազգականը, հայերը կամ Իսկատ գործ հիշեցի, այդ ավետարանից Արաքսի գործը, Արաքսի գործը, որ չի կարա էլի, ոնց որ ավետարանի չլինի կին։ Հա, իմիջիալով ձեզ ասեմ, ի տարբերություն, չնայած դրան պետք է ասեմ, որ միջնադարյան Հայաստանում հասարակությունը բաժանված է երկու մասի։ Հասարակության մի մասը ազատ սիրո կողմնակից էր, կնոջ ազատության կողմնակից էր, իսկ այն հայ առաքելական մասը դեմ էր։ Այսինքն Պավլիկյանները թոնրակեցիների կողմ էին, առաքելականները դեմ էին։ Լավ։ Ուրեմն ես առումով մենք տեսնում ենք, որ կրոն իսկապես մի ժողովուրդ չէ, երկու տարբեր վերաբերմունք։ Ուրեմն Սոֆենիես բար անգասոլան, ուրեմն ինքը հայտնի արվեստագետ է, ուրեմն Ֆլորենցիայի ոնց են ասում նկարիչների գիլդիայի անդամ է եղել։ Միակը կարծես մի քանի 100 տարվա մեջ։ Նու կարող եք տեսնել, որ ինչ իր վարպետությամբ չի զիջում։ Եվ ինքը հատկապես այդպես ոնց են ասում թագավորական այդպես բարձր արիստոկրատներին եք նկարում եւ այլն։
Հիմա ասնենք մեկուսի, Արտեմիսիա Ջենտելեսկին, ուրեմն Արտեմիսիա Ջենտելեսկու արվեստի մեջ կարող եք տեսնել Կարավաջոյի ազդեցությունը եւ իհարկե ասենք ինքը շատ հետաքրքիր կենսագրություն է ունեցել եւ իհարկե այն որ ինքը փոքր ժամանակ բռնության է ենթարկվել եւ դրա համար ասենք իր նկարների մեջ ասենք բռնության թեման կա օրինակ ամենահայտնի նկարներից մեկը հուդիթը գլխատում է Հորոփենեսին եւ այդպես ինքը ոնց որ ասում են կարողացավ հաղթահարել ուրեմն հիմա խոսենք երկու շվեյցարացի արվեստագետների մասին Մարի Մոզերի մասին Մարի Մոզերը շվեյցարացիներին տեղափոխվել է Անգլիա եւ դարձել է Անգելինա Կաուֆմանի հետ բրիտանական արվեստի տաղավարական ակադեմիայի հիմնադիր անդամներից երկու անդամ ունեցել եւ միջնատարօրինակ ասենք այդպես եղավ անցավ ինչքան էր երբ մի 150 տարի որ նորից ասենք ինչ որ կանայք ընդունվեին ասենք բրիտանական բաները ես ցույց կտամ իհարկե ասենք Մարի Մոզերի բաները ինչ են ասում թեմաները կանացի որ ամեն լավ էմոց ստացվում են ծաղկե փնջերը լավն է հավանեցար ուրեմն Անդելիկ Կաուֆմանը հակառակը կարելի ասել ուրիշ խառնվածքի տեր մարդ էր եւ ինքը օրինակ ասենք դե կլասիցիզմի կա չէ դասակարգում բանը օրինակ ամենաբարձր ոնց են ասում աստիճանի վրա գտնում էր պատմական եւ աստվածաշնչյան սյուժեները եւ Անդելիկա Կաուֆմանը հայտնի էր հենց այդ տեսակի ասում ոնց են ասում կար բարձր արվեստ ու ցածր արվեստ բարձր դա մաններ ասենք պատմական թեմաներ ցածր իհարկե պեյզաժ օրինակի մասին հիմա իհարկե կան պատմանակացությունը միշտ բարձր համարվել հա օրինակ խորհրդային միությունում իհարկե ասենք չգիտեմ կամ ասենք նացիոնալիզմի մոտ այս իր նկարներն են սա իր նկարն է իհարկե այո Շատ կարևոր է Մարիա Էլիզաբեթ Լուիզա Բեժելեբրենն է ուրեմն եղել է Մարիա Անտոնիետտայի պարոտական նկարիչը եւ ինքը շատ դիմանկարներ է արել ուրեմն եւ ինքը շատ պոպուլյար արվեստագետ էր այսինքն շատ հայտնի մարդիկ էին դիմում որ հատկապես Բեժելեբրենի նկարի եւ իհարկե ասենք մի բան կա 18-րդ դարում 17-րդ դարի կեսին անգլիական, ֆրանսիական գրականության մեջ տեղի ունի հեղափոխություն այսինքն վերջանում է կլասիցիզմի դարաշրջանը եւ սկսվում է սենտիմենտալիզմի դարաշրջանը որը արտահայտվում է նաեւ բանի մեջ նկարչության մեջ գեղանկարչության մեջ եւ մասնավորապես օրինակ ասենք այդ դերս եկար ժամանակեցորությունը շարունակում էր արիստոկրատները ազնվականները չէին զբաղվում իրենց երեխաներով ուղարկում էին պանսիոնատ աղջիկների պանսիոնատ չէ տղաներին տղա իսկ Բեժելեբրենը ասենք չէր իր մայրական զգացումները չէր ցածում իր աղջկա նկատմամբ եւ բան էր արտահայտում էր կարելի ասել եւ կարելի ասել ինքը դրանով ոնց ասեմ այդ ժանրին մայր եւ աղջիկ բան հիմնադիրներից մեկն է սարումով այստեղ դուք տեսնում եք Մարիա Անտուանետային եւ իրեն տեսնում եք բան ներկապնակը ձեռքին չէ հա եւ ինքը տեսնում եք թե ինչքան ինքը առնապատության բակայում նո չգիտեմ որ ինքը լավ նկարիչ է Չպարտությունը կարծեմ երևում է այստեղ պատկերված է բանը Լեդի Համիլտոնը շատ նշանավոր անձ բրիտանական պատմության մեջ
Admiral Nelson-ի սիրուհին, չգիտեմ, Բայրոնի եւ այլն, ուշում 19-րդ դարի սկզբի 18-րդ դարի վերջի կարծես ամենաազդեցիկ կանանցից մեկն է Եվրոպայում։ Բերտա Մորիզում նկարչական ընտանիքում մեջ դրեցել ինքս նկարել է սովորել, ինչպես ասել ենք բաները այդ դարերում հիմնականում ազգականների այդ ձևով էին բանանում եւ իհարկե ինքը հայտնի է նրանով, որ առաջին բաներից է, իմպրեսիոնիստներից է եւ մասնակցել է համարյա բոլոր իրենց ցուցահանդեսներին միայն մի անգամ է բայց թողել, երբ որ բանը երեխա էր ունենում, չկարողացավ մասնակցել, հիմա դուք տեսնեք իր նկարները, եւ այլն, եւ իհարկե հարկավոր է անդրադառնալ նաեւ մեկ ուրիշ իմպրեսիոնիստ նկարչուհու, դա մեր կեսետն է, մեր կեսետը ամերիկացի է, բայց ոնց են ասում մասնակցել է իմպրեսիոնիստների ցուցահանդեսին, սակայն ինքը բան արեց, ժամանակի ընթացքում փոքր-ինչ բան արեց, հեռացավ իմպրեսիոնիզմի սկզբունքներում եւ սկսեց նկարել ավելի բարձ ոճով, հիմա կտեսնեք։ Եվ իհարկե ասենք կեսետը նաև կարևոր է նրանում, որ իսկական ամերիկուհի է, ինչ առումով ամերիկացիները գիտեք սենտիմենտալ մարդիկ են ընդհանրապես, ընտանիք են սիրում, ես այդպես, եւ իհարկե ասենք ինքը հայտնի է երեխաների տիրադիմանկարներով, այստեղ տեսնում եք, որ ինքը ասում է ավելի բարձ ոճի, իհարկե ավելի հստակ, ուրեմն եթե դարձնենք ռուսական ավանգարդը, ապա ռուսական ավանգարդը տվել է շատ հանճարների, չէ՞, եւ այդ հանճարներից մեկն իհարկե Նատալիա Գոնչարովան, որով Նատալիա Գոնչարովայի արվեստը շատ բարձր են հատում, նաեւ ֆինանսական առումով, շատ նկարչուհի է, եւ իրեն անվանում էին ռուսական ավանգարդի համազանողի, ինքը ամուսնացած էր Միխայել Լարիոնովի հետ, բայց ինչ-որ առումով ինքը, որը լուչիզմի հիմնադիրն է, բայց ինչ-որ առումով հիմա ինքը ավելի հայտնի է, քան թե Միխայել Լարիոնովը։ Շատ կարևոր է, որ ինքը մերժում էր արևմուտքը, Նատալիա Գոնչարովը, չնայած գնաց ապրելու, եւ ասում ես սովորել եմ արևմուտքում, որպեսզի գնամ դեպի արևելք։ Արևելք ինքը հավանաբար Ռուսաստանն էր համարում, ոչ թե Հայաստանը, այո։ Եվ ինքը իհարկե չափազանց, ոնց ասեմ դες, եւ այդ արևելքի ազդեցությունը կարելի ասել ռուսական ժողովրդական արվեստի ազդեցությունն է, ընդ որում ինքը շատ էր ընկնում տարբեր տեսակի սկանդալների մեջ, որովհետեւ այնպիսի կներեք բաներ է նկարում, սրբապատկերներ էր նկարում, ոչ տիպած ոստիկանությունը ձերբակալվում էր իրեն, այնպես որ զգուշ կրոն է, աստարոց ռելիգիա ցուցահանդեսը, հին ռուսական ավանգարդի ավանդույթներից մեկն է, իսկ ամենասկանդալիստներից մեկը իհարկե Գոնչարովան է, սրանք իրար, ասենք, այդ ավանգարդիստական ստեղծագործություններ եւ դուք տեսնում եք այստեղ բանն է, իրար արած սրբապատկերներից, որովհետեւ կարծես ինքը շատ ինքնատիպ է, ստեղծելով, ասենք, այդ սրբապատկերները, այո, եւ արտահայտում չդեմել են, այդ սեփական վերաբերմունք, նո իհարկե ոնց կարելի է խոսել Վերա Մոխինայի մասին։ Վերա Մոխինան իհարկե 20-րդ դարի մեծագույն քանդակագործներից է։ Ամենահայտնի գիտեք, այդ ոնց է կոտեսուին եւ բաղուրը, կոլեկտիվ քանդակն կոտեսական պիտի։ Լավ, 47 թվականին դարձավ մոսլիմի էմբլեմը 5 ստալինյան մրցանակների դափնեկիր է, բայց ինքը սոցիալիստ սխալած է, ինքը ավելի շուտ այդ 20-րդ դարի Ռոդենից եկող մոդեռնիստական արվեստի բանն է, կրողն է հանդիսանում, բայց ասենք
աշխարհի բոլոր հարբեցողները, հատկապես Ռուսաստանի, ամենից բարձր գնահատում են իր մեծագույն ստեղծագործությունը, Գրանյոմն է ստականը, իր դիզայնը։ Դա, նու սա իր աշխատանքներից և տեսնում եք, որ իսկապես իր էսթետիկան, ուրեմն ոչ թե սոցիալիստականն է, այլ մոդեռնիստական է։ Նու իհարկե ասենք շատերի դիտեք Ֆրիդա Կալլոյի։ Ուրեմն ոնց որ Լարիոն Գանչարովը, այնպես Դիոգո Ռիվիերա և Ֆրիդա Կալլոն, ինքը տարեգափոքր ժամանակ ուրեմն ավտոբուսն տրամվայ է վախվել, որի պատճառով ինքը ասենք այդ բազմաթիվ կոտրվածներ ստացավ, և դրա համար հավանաբար ասենք այդ էր պատճառը կամ մեկ ուրիշ իրարվից չափազանց առանձնահատուկ, չափազանց ողբերգական և ծանր։ Ուրեմն, իհարկե ինքը հայտնի առավել իր այդ ինքնադիմանկարներով, այո, և իհարկե շատ ծանր կյանք է ունեցել, գիտեք, այդ ստալիստների հետ պիտեմ դժվար է։ Սա իր դիմանկարներից է, այո, որքան էլ որ տարօրինակ է, ուրեմն այն կողմի նկարվել է ինքնադիմանկար, Ֆրիդա Կալլոն իրեն պատկերել է իրականվելու պահին։ Նկարյանը երբ ես ծնվեցի։ Նո, ես էլ իհարկե սյուրալիստական մեծ ոճի աշխատանքներն են, պիտի անդրադառնանք Մարսել Դյուշանը, չնայած Մարսել Դյուշանը կին չի, բայց ինքը ունի շարք Ռոզեն Սելավի, շատ հետաքրքիր է, որ ինքը կնոջ հագուստ էր հագնում և շպարովում էր, և ինքը շատ հետաքրքիր բան արեց, այսինքն ինքը ասեց, որ իր բանակին է Ռոզա Սելավին թվում այդպիսի, որտեղ ինքը բանը գեղեցիկ է խարկադրել, չգիտեմ, հագուստ է հագել, չգիտեմ շպարվել է և այլ ուրեմն կինն է, այսինքն Մարսել Դյուշանը իր հեգնական աշխատանքով ուզում է ցույց տալ, որ դա պերֆորմանս է։ Այսինքն ինչ որ հագնես, այն սերը կդառնաս։ Այո։ Ուրեմն և այս առումով մենք արդեն ասեցինք, որ օրինակ 60-ական թվականներին հայտնվեց գենդեր տերմինը, այսինքն մարդիկ սկսեցին հասկանալ, որ ոնց են ասում, կինը դա դեր խաղալ է, տղամարդը դա դեր խաղալ է, և էդի երևումը, և իհարկե միջև 60-ական թվականների արևմտյան հասարակությունը բավականին պատրիարքալ էին, և իհարկե սկսած 60-ականներից արդեն կայանում են նրանով, որ արդեն կանայք համախմբված էին հանդես գալիս, կին արվեստագետների մասին է խոսքի գնում, և փորձում էին բան անել, ներկայացնել կանանց արվեստը, որ միշտ ինքը եղել է և ինքը ուրեմն բան ունի, և այս առումով իհարկե չի կարելի չի հիշել Ջուդի Չիկագոյին։ Ջուդի Չիկագոն ուրեմն հայտնի է իր շեդևրով, որ ճաշկերույթ ինստալացիան է, ուրեմն ինքը արժեցել է $250,000, իրենց ներկայացնող եռանկյունը 14-11 մետր, և ևս 9 ուրեմն սեղանասպառ կա, եսեք նայենք, սա է 39 սեղանասպառ կա, ամեն մեկի իրենից ներկայացնում է ուրեմն մի որևէ կնոջ։ Այս ասեղնագործը կանայք են արել, այս կերամիկական իրերը կանայք են արել և այլն, ի պատիվ կներեք մեկ հայտնի կանանց։ Բացի դրանից, այնտեղ դուք տեսնում եք սալհատակ, այնտեղ գրված կա 999 հայտնի կնոջանում։ Այն որում և թագուհիներ, և ասպատուհիներ, և այլն։ Սա ինքն է իհարկե Ջուդի Չիկագոն, ինք մի քանի բան արել, այսպես, ոնց են ասում, այս կերամիկական մի գործերը, չէ,
ասենք մի քանի տարբերակով արված։ Յահուկու սաման ինքը ծնվել է 29 թվականին, միջի հիմա կենդանի է, բարգասով, և իհարկե 60-ական թվականներին ինքը շատ հայտնի էր իր կոնցեպտուալ գործերով հատկապես և իր իհարկե սկանդալներով, որի համար մի անգամ մեկ տարի, ուրեմն դատավճիռ կացած մեկ տարի անելու համար, ուրեմն փոքր ժամանակ ինքը ստացել է հոգեկան խեղում և որը ասենք արտահայտվել է իր արվեստի մեջ, որովհետև ինքը դա արտահայտում է տեսողական և ձայնային հալյուցինացիաները ինքը ունի, նաև օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում 77 թվականից ապրում է Ճապոնիայի Մոգեբուժարանում, առավոտը գրում աշխատանքի երեկոյան վերադառնում է։ Յահուկու սաման հայտնի է նրանով, որ այս պահին ինքը ամենաթանկ ուրեմն նկարչուհին է աշխարհում և իր գործերից մեկը մի քանի տարի առաջ վաճառվեց $103 միլիոն։ Ուստի 3 միլիոն, այլ $103 միլիոն, ես առնում օրինակ ասենք արժի իհարկե նայել։ Այստեղ ինչն է, այստեղ այս դրա համար ասենք ինքը արտահայտում է իր հոգեկան ապրումները այստեղ և դրա համար իր շատ գործերը տեսակի այդ բաները այս կետերը որ դրվում է, չէ, ոնց եմ դրան ասում, գիտեք ոնց եմ ասում, սիսերապիսակ, նո պոլկա կետեր են ասում նաև և ցանցեր, ուրեմն և շատ կարևոր է, որ ասենք իր մոտ անսահմանության գաղափարն է շատ կարևոր է, մոռացման գաղափարը, օրինակ, սա իր առաջի գործերից մեկն է, անսահման սենյակի գաղափարն է ինքը արտահայտում և այլն, այնպես որ սա իր մյուս գործերն են և այլն, այդպես Սինդի Շերման, օրինակ ասենք Սինդի Շերման ևս չէ, ամենաթանկ արվեստագետներից մեկն է, բայց 10 միլիոնից կարծեմ չի անցել, չեմ դել փող իր լուսանկարների համար։ Ուրեմն, Սինդի Շերմանը գավառացի աղջիկ էր, և ինքը ոնց գավառացի բոլոր աղջիկներ սենց հիացմունքով նայում էր կինոդերասանուհիներին և ինքը որոշեց անել այդպիսի մի աշխատանք, որը կոչվում է Untitled Film Stills, ինքը բանն է, լուսանկարներ արել, բայց երբ նայում ես լուսանկարներին, քեզ թվում է ինչ որ ծանոթ ֆիլմից ինչ որ դրվագ ես նայում, կարելի ասել, ինքը այստեղ համօգտագործում է ստեղծելու համար, ոնց են ասում, օրինակ այստեղ լավ տեսնում ես, որ ամեն մի դաժե հասարակ աղջիկը չէ, ինքը դերասանուհի է, էլի։ Սրանք իր ուրեմն գործերից են։ Ջորջի Օ'քիֆ։ Ջորջի Օ'քիֆը համարում են ամերիկյան մոդեռնիզմի առաջիկինը և այս առումով ինքը եղել է, իր ամուսինը եղել է բանը, լուսանկարիչ և ինչ-որ առումով, ինքը անապատային բնապատկերները, ուրեմն շատ բանարել, կենդանիների ոսկորներ և այլն, և ինքը իր ոգին համարում է շատ ամերիկյան, այդպես ասել։ Օ'քիֆի, Ջորջի Օ'քիֆի, ասենք թե գեղանկարչության հիմնական թեմաներից մեկն է իր ծաղիկները, բայց որոնք հսկայական մեծ կտավներ են, իրենց ներկայացնում։ Ուրեմն սա ինքն է, սա իր նկարած ծաղիկներից, բայց օրինակ քննադատները ինչ-որ սեռական ենթատեքստ են տեսնում իր ծաղիկների մեջ և իհարկե ասենք թե տեսակի Օ'քիֆի ծաղիկները որպես արտահայտելու չէ համար
կանացի թեմաներ, կարելի է տեսնել Արևիկ Արեշատյանի մոտ։ Ով է Արևիկ Արեշատյանը։ Այստեղ մի քիչ հետ գնանք, ինչպես ասացինք, որ երբ որ սովետական կարգեր հաստատվեցին, ուրեմն Հայաստանի կանայք առաջին անգամ հնարավորություն ունեցան սովորելու արվեստ։ Եվ իհարկե ասենք հայտնվեցին լավ հայտնի անուններ կին արվեստագետների, ամենահայտնին իհարկե բանը, Ասլամազյան քույրերի Երանուհի Մարիամ բանը, ինչն է հետաքրքիր, այսքան բաներ կան, չէ, թանգարաններ, որոնք տղամարդկանց են նվիրված։ Դա կնոջ միակ եւ ասենք երևի այդպես է մնա, մեր թանգարանն է, որը համագործակցել ենք իհարկե, ուրեմն երբ որ բան եղավ, ասենք խորհրդային միությունը փլուզվեց, ուրեմն այդ կնոջ սովետական պատկերացումը հարկավոր էր հաղթահարել։ Եվ առաջին անգամ օրինակ սովետական միության ժամանակ միշտ կազմակերպում էին մարտի ցուցահանդես։ Դեռ մայրիկ էին պատկերում, կանայք էին շատ մասնակցում եւ այլն։ Եվ դրա շնորհիվ որտեղ խորհրդային միությունը ավելի շատ կինոարվեստագետներ կային, քան թե Ֆրանսիայում կամ Միացյալ Նահանգներում։ Եվ ինչն է հետաքրքիր, հենց Արևիկ Արեշատյանն էր, որ օրինակ ասենք թե նախաձեռնեց, որ ասենք պոստսովետական պայմաններում, ուրեմն արվեստագետները արդեն նոր ուրիշ խնդիրներ է բերում, գենդերային, սոցիալական, չգիտեմ, նոր թեմաներ, նոր արտահայտչականություն։ Եվ իհարկե Բարբարա Կրուգերը, ինչպես մենք նշել ենք պատրիարքալության մեջ, պատրիարքալության չորրորդ բանը, չորրորդ բնութագիր ես գորանտրվորն է, որն է, որ տանեքով բանը, աղջիկ երեխան ստրադարսված է տղա երեխայի։ Ուրեմն Բարբարա Կրուգերը իհարկե այդ նկարը պատրիարքալության մասին ընտանիքում երկար, այս իրան համար շատ տիպիկ աշխատանքը, շատ զուսպ էսթետիկայի մեջ է արված, Բարբարա Կրուգերը վերջին աշխատանքներից է, չէ՞, գուցե գնա մնա։ Նու ինչպես տեսնում եք, այս ուրիշ բան, էսթետիկայի մեջ է արված, մեծերի չէ, զուսպա, եւ ով պետք է մնա, ով պետք է գնա։ Իհարկե ասենք, կարելի ասել, շատ կարևորում են Գյորգ, կարելի ասել կրվարար աղջիկներ, հա։ Ուրեմն 85 թվականին են սկսել գործունեությունը, իրենք կրում են գորիլայի դիմակ եւ տարածում թռուցիկներ, բրոշուրներ, որտեղ որ քննադատում է արվեստի աշխարհը, այնտեղ արկա գենդերային անհավասարության համար։ Օրինակ ասենք, վերցնենք օրինակ ասենք այս աշխատանքը։ Պետք է որ կանայք մեկ ելեն մետրոպոլիտեն թանգարանում հայտնվելու համար։ Իրենք այստեղ դուք տեսնում եք, որ օրինակ ինքը գրում է, որ մետրոպոլիտեն թանգարանում կանայք ազգում են արվեստագետների 5%-ը։ Բայց այնտեղ մեկ նկարների 85%-ը կանայք են։ Այսինքն մետրոպոլիտեն թանգարան մտնելու համար կինը պետք է մեր կանոն։ Եվ բավականին այդ գործը շատ պոպուլյար է եւ շատ մեծ արձագանք ունեցավ։ Իհարկե, սա արդեն երևում է բանը, ոնց են ասում, իրանք ոնց են գործում, այդ գորիլայի դիմակը տեսնում եք, նորից, էլի նորից իրենք բացատրում են անհավասարության խնդիրը, ինչու իսլանդական կինոյի ֆինանսավորում 87%-ը բաժին են քնում տղամարդկանց եւ այլն, այսինքն ամեն անգամ իրանք այդ տեսակի սուր խնդիրներ են։ Այս գործն ինձ շատ դուր է գալիս։ Սա ոչ մահարգելի կոլեկցիոներների պաստարը թարգմանվել է չինարեն, որովհետև այսօր գիտեք, ժամանակից արվեստի աշխարհում բաները, չինացիները թելադրող դեր ունեն եւ ասենք ամենաբարձր գները արվեստի համար իրենք են տալիս
Ну, կանանց վիդեոարվեստը, ուրեմն հարկավոր է հասկանալ, որ կանանց վիդեոարվեստը չափազանց կարևոր դեր է կատարում, ինքը առանձնահատուկ է, ինքը տարբերում է իր թեմատիկայով, իր հայացքով, նո բան անենք, դարաբերբաում, ասենք, ինքը տենց սերիալների, սիտկոմների և նման բաների հետ աշխատում, վալի էքսպորտը բանն է, ֆեմինիստական արվեստի հիմնադրներից, Մարթա Ռոսլերը, շատ հետաքրքիր աշխատանքը, կոչվում է բանը, խոհանոցի սեմիոտիկա, 1975 թվականի ամենահայտնի աշխատանքներից մեկն է, կարող եք այստեղ կահեղումը կարելի է նայել, Մարինա Աբրահամովիչը համարվում է պերֆորմանսի և վիդեո պերֆորմանսի մեջ ամենահայտնի անուններից մեկը, այս գործը կոչվում է Բալկանյան բարոկո, որտեղ որ արվեստագետը մաքրում է, ասենք այդ կենտրոնների ոսկորները, այս իր հայտնի ուրեմն բաներից է, Տանյա Բրուգերը, ինքը կուբացի արվեստագետը, ինքը շատ մասնակցային արվեստի, այդպես ասենք, հայտնի անուններից, և իր գործերում, իհարկե, շատ հաճախ են հիշատակվում, օրինակ, Լատինական Ամերիկայի գաղութային անցյալը և այլն, և նաև իհարկե, ասենք, գենդերային կամ ֆեմինիստական խնդիրները ինքը արձարծում, Սոնա Աբգարյանն, ուրեմն, այս ինչ որ դուք տեսնում եք, դա Սոնա Աբգարյանը գրած տեքստն է, որտեղ ինքը գրում է, նո այդպես վերջին բանը կարդամ, հասկանալու համար ինչ է ուզում կինը, նրան պետք է վերադարձնել այն բոլոր հնարավորությունները, որոնցից նա զրկված է եղել տարի շարունակ, սրանք նրա աշխատանքներն են, այս կոչվում է սպասում, սա կոչվում է ջունգլիներ։ Դիանա Հակոբյանն արկեմ նիոպոպ արտի հայտնի ներկայացուցիչներից, բայց առավել տպավորիչ են իր վիդեոները, միշտ կան սոցիալական, քաղաքական, ֆեմինիստական երանգներ, և ինքը շատ մի քանի վիդեոներ օրինակ վերաբերում են ոնց որ բանն մոր և դստեր հարաբերությունների։ Իհարկե սա իր գեղանկարչությունն է, այստեղ բանն է, ուրեմն խոսվում է իր վիդեո արտի մասին, և իհարկե կոնկուրսներ ապոպել, ասենք սեզոնային Արտլաբ Երևանի սեզոնային պատրիարքատ գործով, ուրեմն դա մեր խմբի առանցգործներ և մենք գնացինք հետազոտելու համար, թե միգրացիայի պատճառով ինչ առաջանում, որտեղ գիտեք ոնց է, շատ գյուղերում, հատկապես Մարտունիում կամ Տաշիրում բանն է կատարվում։ Ամառը, ասենք, այդ գյուղերի տղամարդկանցից դատարկվում են, մեկը նույնիսկ կատակում էր, ասում էր, որ բան, ամառը կարելի է, ասենք, թե փողոցում էր լողնալ, մեկը նայող չկա տղամարդ գյուղում։ Ուրեմն, և այդ առումով մենք փորձեցինք հասկանալ, թե ինչպես է կատարվում, և որ տղամարդը բացակա, ինչպես ենք է վերահսկում կնոջը, նու բազից որ սկայպի միջոցով կարելի է, կամ ասենք ուրիշ ձևեր գոյություն ունեն, դրա համար ստացվում է, որ սեզոնային մատրիարքատը դա բանդի, ոնց են ասում, հեռահար պատրիարքատը, երբ որ կառավարում են, իհարկե ասենք շատ կարևոր դեր է կատարում նաև ֆինանսական կառավարումը, ասենք, բանը, շատ հաճախ ամուսինները չեն ուղարկում փողը, բանին, իրենց կնոջը, այլ իրենց մորն են ուղարկում կամ հորն են ուղարկում, և սա մեկ ցուցահանդեսից ուրեմն լավ նկար է։ Սրանով շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար և կարող ենք ավարտել։